Մարդիկ երկար տարիներ կարող են դիտել նույն սցենարով, բայց տարբեր վերնագրերով սերիաններ։ Գեներալի աղջիկը, քույրը, եղբայրները, զոքանչը եւ այլն։ Սերիալների մի մասում գլխավոր հերոսը ավտովթարի է ենթարկվում, բայց ինչ է լինի, անպայման փրկվում է։ Իսկ մյուս մասում միայնակ բոլորին սպանում է, բայց չգիտես ինչու ոստիկանները նրան չեն բռնում։ Բայց ամենազարմանալին այն է, որ մարդիկ երկար տարիներ կարող են դիտել այդ սերիալները։ Իմ կարծիքով բոլորն են հասկանում, որ սերիալներ դիտելով ավելոր ժամանակ են ծախսում, բայց չգիտես ինչու ամեն օր դիտում են։ Իսկ շատերը փորձում են նմանակել սերիալների հերոսներին, ինչը ավելի վատ է, քան ամբողջ օրը սերիալներ դիտելը։ Իսկ տատիկները ավելի լավ են ընդհանրապես սերիալներ չդիտեն, որտեղ ամեն մի ավտովթարից հետո ճնշումը կամ բարձանում է կամ իջնում է։ Իմ տատիկի փորձից եմ ասում։ Դե լավ, խոսքը դժվար ապրուստի սերիալների պես չերկարացնեմ։ Սերիալները վնասակար են ուղեղին և տատիկների առողջությանը։ Ես Հակոբն եմ։